Ես կարող եմ գիտես կամ ունես։ Սենց փախնում ես, ո՞նց ես փախնումը։ Տուն փոխելով, հա, ինքդ քեզնից։ Վերջին անգամ եմ ասում։ Արի գնանք մեզ մոտ։ Ես եկել եմ, որ քեզ տանեմ մեր տուն։ Ձեր Ալբերտ, հիմա ձեր ասածը որպես լուրջ ընդունեմ, թե որպես կատակ։ Իսկ ես տենց ժպտում եմ, հա։ Թե կարծում ես հումորի զգացումն եմ կորցրել։ Ինչ իմանամ, բայց ձեր առաջարկը ամոթ էր Ստյոպի համար, այդ Ստյոպի համար չի։ Տղա, ինչում նա խնդիրը, հա։ Ինչ կան պատվաբեր։ Ասում եմ, գգաս մեզ մոտ մի առժամանակ, ոնց որ հարկնա, սյուզին քեզ կխնամի։ Բանն էլ հենց այն է, ձյաձ Ալբերտ, որ չեմ ուզում սյուզին իմ մասին հոգտանի, ու չեմ ուզում ամեն վարկյան իրան տենալուց հիշեմ, որ գլխիս երկու կոտոշ կաճած։ Այդ ու գլխին խելք չկա, ու մնաց կոտոշ լինի։ Մոտեցիր, ինչի չես մոտեցիր, մոտեցիր ու վերցրու, թե նույն կարծիքին ես, որ քեզ օգնություն պետք չէ։ Նույն կարծիքին եմ, ոչ մի բան էլ չի փոխվում։ Դա… լսում եմ։ Խնամուտ, թե արդեն մոռացար, չես հիշում ձայնս։ Թե մտածեցիր, տղայի տնփեսա եմ տարել։ Չնայած անկեղծ լինեմ, այո, եկել եմ տանեմ, բայց ինքը մերժում է։ Այդ տղան է տեղ մնաց, անօգնական, ի՞նչ կիրա։ Ո՞նց կիապրի։ Այ խնամի ջան, ես էլ եմ ասում, բայց գլուխը բան չի մտնում, տղեցեղ կամույ է խաղում։ Մոտ տեսնեք պապայի հետ խոսեմ։ Տեսա, խնամի ջան, քեզ տեսնեմ։ Եթե կարողացար համոզել օվկիանոսից ես կողմ, ուրեմն կեցես։ Ես այն ասում եմ, որ ինքը օգնության կարիք ունի, եւ պետք է հավատա, որ ամեն բան լավ է լինելու։ Փոխանցեմ իրեն։ Ախպերս էլ չգիտի իմ մասին։ Ինչի սենց եղավ, ինչ է յարը, ինչ ալնելու իմ վերջը։ Երևի վատ, կամ էլ հաստատ վատ։ Չէ, ժորիկի հետ սենց չպտի վարվեին, էն էլ ում ժորիկի։ Չէ, սենց չեղավ, ինձ մաքուր օդա պետք, չեմ կարում քնեմ դուրս գամ օդա փոխվեմ։ Տեսնես Էլենս ինչ արեց, անհանգիստ եմ։ Ջան, ո՞նց ես, բալես, ամեն ինչ նորմալ ա։ Հա, ամեն ինչ նորմալ ա, արդեն պատրաստվում ենք քնել։
Հա, դե լավ աբալես, իսկ նոյի հետ ո՞նց եք։ Լավ, կարելի ասել նորմալ։ Դե լավ, լավ բալես, դե գնա քնի, բարի գիշեր։ Շատ անհանգիստ է, ասի զանգեմ ձայնդ լսեմ, նոր պարգեմ քնեմ։ Եղավ մամ ջան։ Դե լավ։ Այս կյանքում անհնարին ոչինչ չկա, աղջիկս, և պետք չէ ոչինչ բացառել։ Ալբերտ, էլի ինչ-որ բան։ Չէ, ոչինչ։ Քաղցրելացնեմ, թե դու ինքդ։ Հանգստացի, ես ինքս կարողացնեմ քաղցրեցնեմ, չկա։ Դե լավ, դուք խոսեք, ես գնամ երեխաներին քնացնեմ։ Կարող էի իմանաս մամայի հետ ինչա կատարվում։ Ոչինչ էլ չի կատարվում, ինչի նույն Սոնիչկան չի։ Չէ, նույնը չի, ոնց որ օթերում լինի, երկնքում ճախրելիս։ Էթող ճախրի համար, կեզ ինչ, միայն թե վայր չընկնի։ Էն աստիճանի է հասել, որ Հայկիկին Բինային հավասար խնամում է։ Հոգին մաքուր է, շարությունը քեն չի պահում։ Ստյոպի պես։ Անհամեմատելի համեմատություն արեցիր։ Պապ, իսկ ձյացակոյի հետ խոսել ես, կարողացել է համոզի, որ վերադառնատուն Ստյոպը։ Չեմ ասում, ուղեղն է վնասել է, ուղեղը։ Սակուն ընտեղից իրան ճղումը, իսկ ինքը իր ասածն է ասում։ Բայց վերջը Սակոյ ասաց է եղավ, երբ ասաց, որ եթե դու չես գնում, ապա մայրդ ու քույրդ կգան քեզ մոտ։ Հա, լավ է գոնե, հիմա հանգիստ կարող ենք լինել, որ ընտանիքը կողքին է։ Այնքան ժամանակ մինչև քո Հայկիկի նման դուրս չանի նրանց էլ։ Լսիր մայրիկ, տես թե ինչ են երգում տղաները։ Բա սենց ոնց կլինի, Բինան ուզում է հեքիաթը լսի, իսկ դու Հայկո ջան, ականջներդ փակել ես։ Մամ, իր ասածով մի արա, դու իմ հեքիաթը պատմի, ինքը չի ուզում լսի, թո չլսի, դու իր ականջները փակի, դու փակի, որովհետև դե ես ախաղարում։ Չէ, ես քո այդ դժդժից վախենում եմ, համ էլ քո այդ խաղի կանոնները ես չգիտեմ։ Դու քո սովորես։ Կողքս պարգի, որ հեքիաթս պատմես։ Վայ բալես, չես պատկերացնում, ոնց եմ տանջվում քեզ ես անտերի մեջն ես տեսնելով։ Մամ, տանջվես չտանջվես, հիմա եսը, ոչ մի բան էլ չի փոխվելու։ Ինչ մի զորով շարով վերեկացել եկել, հա՞։ Բա դու ինչ ես մամային վեկալ եկել, հա՞։ Ստյոպ, դու նորմալ ես, համարում եմ, որ մենք հիմա կոկողքը չենք, միշտարի ամենաշատը մեր կարիքն ունես։ Ինչ ուզում ես ասա, ինչ ուզում ես արա, սրանից հետո դու էլ մենակ չես մնալու, մենք հետ ենք մնալու։ Կամ գալիս ես մեզ հետ, կամ մենք ենք մնում։ Լավ, միշտ մի հազար կոմից վրա եք տվե, պապան լոսից, աներսնդեից, դուք ես տեղից։ Մամ, տեսա ձեռքը շարժեց։ Բալես, ես ոնց ստացվեց, կարաս մի հատ էլ կրկնես։ Եսի առաջի դեպքը չի, մամ, բավոր ասում եմ ձեր օգնության կարիքը չունեմ, դե գիտեք, հա պտի նստած ընեմ ես անտերի վրա։ Մերի, ինչ անեմ, ասա։ Ոչ մի բան, կյանքս, հեսա կգամ։ Հաստատ բան պետ, չի։ Չէ, կյանքս, լավա, հեսա կգամ։ Կյանքս պարկես։
Հա, երևի գոր։ Դու էլ իմ հետ չէ կպարկես։ Հա, կյանքս կպարկեմ, բայց ես մեր դուրս գամ ծխեմ, համեցևոն ինձ էր սպասում։ Լավ, դե որ տենց է, ես էլ կգնամ մի քիչ աղջիկների մոտ կզրուցեմ, համ էլ կցրվեմ։ Լավ, ես։ Նայ արջև, ես ինձ շատ մեղավոր եմ զգում, շատ շատ։ Երեխեք, մեր, մենք էլ քեզանից էինք խոսում, մտածում էինք ոնց եղար։ Հա, լավ չեմ, գիտեք չէ, ինչ կերել եմ, հետ եմ տվել։ Բայց ինչի, այդ նենց էլ լավախորժակով կերար։ Մեր իսկ կարող ա հղի ես։ Կարող ա, այ էդ չեի մտածել։ Ուղակի ես վերջի դեպքից հետո մի քիչ վախեցած եմ։ Այս անլվայի մերը մեր տան աշխատողը էլի, որ չլիներ հիմա ավաղուց արդեն երեխա ունեցած կլինեի։ Լսիմ, այդ թափթփուկ, դու ինձ արդեն հունից հանում ես, ես քեզ վերջին անգամ եմ ասում, մորս մասին, ծնողես մասին, ըտենց չարտահայտվես, դու ինձ հասկացար։ Լսեցիք երեխեք, տեսակ, ինքը ու իրա մերը թափթփուկ են, հասարակության թերմածք, ինձ ասում։ Այ ոչնչություն, դու ով ես, որ ըտենց խոսաս, դու ընդհանրը դատարկություն ես, լսում ես։ Երեխեք, հանգստացեք, ամոթա։ Լսի, ձերքերդ քեզ քաշի, վարակ ձերքերդ քեզ քաշի, ասել եմ, առանց սիրտս խառնում ա։ Ես ինչ աստեղ կատարվում։ Գոր, տեսար, թե մտածում ես, որ փող ունես, նշանակում է խոսքի իրավունքը միջև վերջ քոննա։ Ես ու մերս թկած ունենք ձեր վրա, դու ընդհանրը դատարկություն ես, լավ ես լսում, դատարկություն։ Ելեն մետ հավակիք ես։ Թե մտածում եք, որ փող ունեք, նշանակում է խոսքի իրավունքն էլ միջև վերջ ձերնա։ Չէ, դու ընդհանրը դատարկություն ես, լսում ես։ Դու քեզնից ոչինչ չես ներկայացնում, ես ու մերս թկած ունենք ձեր վրա, բոլորիդ վրա։ Դուք ոչինչ եք, դուք աղքատ եք, ու մի բան հիշի, ինչքան էլ հարուստ լինես, մեկը հոգիդ չես հարստացնի, դուք աղքատ եք ու դուք ոչինչ եք։ Էլեն մետ հավակիք ես, ասում եմ, ես ոնց ես կեզ պահում, ես ինչ արտահայտություններ ես անում։ Տեսար գոր, որ ասում եմ, օցա չես հավատում։ Տեսա, էլեն քեզանից չես սպասում։ Ուղղակի մեկ-մեկ հիշեք, հա, որ բացի ձեզնից ստեղ էլի լիքը մարդ կա, ովքեր ապրում են, ովքեր շնչում են այս նույն օդը, ու ովքեր երջանիկ լինելու իրավունք ունեն, ու բացի ձեզնից նրանց համար էլ աշխար կա, մեկ-մեկ հիշեք։ Ասեցի քեզ հավաք կպահես, չէ՞։ Բայց ինչ վատ բան կա նրանով, որ փորձեցի կուրսի աղջիկների հետ մոտիկից ծանոթանալ։ Հետո ստացվեց։ Դե գիտես, շատ անհարմար պահ ընտրեցի, անհարմար ու խառը, ու այդ ամենը խառնեց այդ մատնաչապիկը։ Լավն է, խնդրում, նորմալ բան ասա, բան հասկանամ, ու մասին ես խոսում։ Գորի սիրելի տիկնոջ, հայտնվեցի այն պահին, երբ Մերին ու Էլենը կռվում էին, ու այդ վաղտ եկավ Գորը, պաշտպան կանգնեց Մերին և սկսեց վիրավորել ու չորել Էլենին, նա էլ վիրավորված երևի ընկել է Մուրադի պես ծարերը։ Եվա, եթե մի բան չափազանցում ես կամ ստում ես, գիտես չէ, ոտքով քաղաք կուղարկեմ քեզ։ Իսուր է սահաբեկում, որովհետև ես ճշմարտությունն եմ ասում։
ի՞նչ ես դրա մեջ գտել ապերիկ։ Զարմանում եմ, ոնց կարելի է թե դրան, թե մերին սիրել։ Բայց արի ու տես, որ լավ էլ սիրում են։ Առաջին անգամն էր, որ դու ինձ պաշտպանեցիր այդ անլվայից։ Որտով տենց էր պետք մնալ, տենց էր ճիշտ։ Բացի այն, որ այդ անլվան ահավոր երկար ու չար լեզու ունի, նաև վայրենի է։ Եթե մի քիչ էլ ուշ գայր, կարող այն սպաներ։ Լրիվ անկարավարելի էր դարձել։ Մերի, որ դու էլ այդքանը տեսնում էիր, հասկանում էիր, դու էլ թողեր դուրս գայիր։ Ուզում էի, Գոր, հենց տենց էլ պատրաստում էի անել։ Ուղղակի ինձ հանկարծակի հարցակվեց վրես, ես էլ շուշմած մնացի կանգնած։ Ինքդ տեսար ինչքան անզուսպ էր դարձել։ Նա, տեսա։ Գոր, շնորհակալ եմ, որ ինձ պաշտպանեցիր։ Շնորհակալ եմ, որ աղջիկների մոտ ինձ հիմար վիճակի մեջ չթողեցիր։ Քո ասածներից բոլորն իրենց առան ու հասկացան, որ մերին էլ պաշտպան ունի, որ մերին էլ մենակ չի։ Ուր փախավ, հիմա ուր է, երևի մի քիչ չափն անցա, բայց ինքը ստիպեց։ Եթե կեզ մի բան լինի, այդ հարուստի լակոտը ձեռքից չի բրցնի։ Էլեն! Էլեն! Խնդրում եմ, Էլեն, խնդրում եմ, Էլեն, կարևոր է երեխուս հետ խոսեցի, նրա մոտ ամեն ինչ լավ է, հիմա կարող եմ հանգիստ գնալ ու քնել։ Չնայած որ գիտեմ երեխես տանը չի, ինձ թվում է, որ չեմ էլ կարողանա աչք փակել։ Մի տեսակ անսովոր է, աստված իմ, ոնց պիտի անեմ, երբ Էլենից ամուսնացնեմ։ Այդ տնաշեն, լեհաճակ արիր։ Ես դու երբ ես տանից դուրս եկել, բայց գիտեմ քնած ես։ Չէ, Մարքու դուրս է եկել Մաքրոթի։ Տխուր ես, ժորիկ։ Տխուրանը որն է, Մարքու։ Տանակը մտցնես սիրտս, արուն չի գա։ Լավ, այ կտեսնես, ամեն ինչ լավ կլինի։
Այդքան քեզ մի տանջի, Ժորիկ ջան։ Է, մորքուր։ Դու քո ասածներին հավատում ես, հա՞։ Ինչը պետք է լավ լինի։ Կամի ոնց կարա լավ լինի, եթե տնական թորքուր իր աղջիկն համարյա թե նշանելը։ Կարելի ասել Ժորիկի համար ամեն ինչ ավարտված է։ Լավ, Ժորիկ ջան, այ ես քեզ խոստանում եմ, հենց վաղն է վետ Նինայի հետ կխոսեմ։ Համել ես չեմ կարծում, որ Լիլյան այդ չգիտեմ, այդ հիմարիկ տղայի հետ կամուսնանա։ Մորքուր, իսկականից հիմար է, թե ուղղակի իմ համար ես ասում, որ լավ զգամից։ Ժորիկ, ինքը շատ կրթված ու շատ դաստիարակված տղա է, բայց չեմ անում, մի տեսակ տարօրինակ էր, ոնց որ ինչ որ մի բան է ինչի։ Ըստիս Լիլյան քեզ ա սազում ավելի։ Մորքուր, այդ քեզ ա տենց թվում։ Այ ըստ Նինա հորքուրի, չէ։ Մորքուրն ասում ա, ամեն ինչ վերջացած չի։ Էլ վերջանալը ոնց ա լինում։ Կամ հիմա, կամ երբեք։ Այ մար դեմքիշ կֆրֆրա մաքրոտ կշնչի կգա էլի հանգստացի եք ոչ կորելու։ Դե մտածում ես անտառումը արջերը կերան։ Չէ, երեխեք, ուղղակի մտածում են պատմությունների մեջ չեն գնենք, թե չէ ինչ։ Լավ, երեխեք, ոնց եք պատկերացնում էս կես գիշերին ոնց ենք Էլենին ման գալու։ Եկեք ավելավ գնանք նոյի մոտ, ասենք թողինքնել Էլենին ման գա։ Հա, տարբերակա։ Համել նոյը որ իմանում մեզնից շատ կան հանգստանա, չէ՞։ Լավ, դե սպասեք, ես կգամ։ Հայտնվեց եղբայրիկս։ Էվան, նույն կկանչես։ Ոնց կանչեմ, նա էստեղ չի։ Ոնց, բորը։ Գնաց կորած աղջկան փնտրի։ Հա, բայց ոնց ա իմացել։ Հա, դե որ դու գիտես, այդ արդեն բավական էր։ Արի ներս կխոսենք։ Չէ, ուղղակի երեխեքով անհանգստանում էինք, ասացինք նույն ասենք գնա Էլենի հետևից, մինչև հիմա չի եկել։ Վախենում եմ, թե մինչև լույս իրանք չհայտնվեն, որովհետև եղբայրիկս լավ տրամադրված գնաց աղջկան փնտրելու, կարծում եմ արդեն միասին են կորել։ Չպիտի ինձ հետ տենց խոսար, ով ա դարձել նա։ Ես այսօր հասկացա, որ նա էլ բոլորի նման է, նա եմ պատկերացրած տղան չի, նա բոլորի նման է, բոլորի։ Նա Էլեն, ինչ ես մտածում։ Ուղղակի մտածում եմ, ինչ խորհրդավոր ուշ կա այս բնության մեջ։ Ի տեսակ յուրահատուկ հանգստություն եմ զգում։ Դե, որովհետև մարդն էլ հենց բնության մասնիկը, բնության մեջ մարդը ազատ է, իսկ մարդը ինչ անում, միշտ տենչում է դեպի ազատությունը, այդքան բան։
Նա ես չպիտի գայ։ Ես չեմ ուզում վաղ այստեղ մնալ։ Եթե քեզ դժվար չի վաղենց կճանապարհես։ Չէ։ Ինչի՞։ Որովհետև միասին կգնանք։ Չէ, ես չեմ ուզում կորը փչացնել։ Մնա վայելիքո հանգիստ։ Առանց քեզ ես այստեղ անելու բան չունեմ։ Մանավանդ ինչ որ վայելելու բան չունեմ, այնպես որ միասին կգնանք։ Բայց գիտես, ես չգիտեի, որ դու այդպես լավ երգում ես։ Не жалею, не зову, не плачу. Все пройдет, как с белых яблоней. Этот цифр март вокин узма яркер, линка яркума. И в прокин узма хавар. Дарма дыря сар. Ну, а ничего, кит узма яркер? Кокохкин. Окис. Չգիտեմ ցնցումը, այս թվում լավագույն միջոցը ուղակի երկելն է։ Հերախոս կլինի մոտը, միատ զանգ եմ էլի ցավը տան։ Աշկը դուքը գորդին է։ Մես ներքևը սպասում եմ, ուիշտում ես ներքև։ Առանց երկար բարակ խոսալու շուտ արարագացում ներքևն ես։ Ո, պարջան, մերսի ցավը տան են։ Ինչ եմ։ Բայց աչկը տտենց էր, հա։ Դիանցի քո գործին մնա էլի։ Ո, պարջան, ցավը տան եմ, դու սիրարված եղել ես։ Հա էլի։ Դե որ հա, ուրեմն դու ինձ կհասկանաս։ Մտքին է տասը։ Ստարա ջամին նայել ես։ Աղջի, ոչ ժամ ունեմ, ոչ պատարակ ունեմ, ոչ քուն ունեմ, ոչ հագիստ, ու այդ սաղ քո պատճառով։ Ժորիկ, լավ կանես գնաս, մամա եթե արթնացավ տեսավ ես տանը չեմ, կորած եմ։ Տարի ու միասա այդ մամա, դու էլ հետը, այդ մերդ կյանքս խորտակում է, դու էլ այդ մամայովդ վախեցնում ես, հա ինձի։ Չհասկացա, ես ո՞նց ես խոսում մամայիս մասին։ Ուրիշ ո՞նց խոսայի։ Թե այդ մորը տարածը քո դուրնել է, հա, գալիս։ Այդ ինտելիգենտը դեթ սիրտը մտել է, հա։ Հեսա պարսանիկ հետ նշանակում արդեն Էսյանեյան։ Լավ է էլի։ Ժորիկ, եթե իմանայի նորից եկել ես կրվելու, հաստատ չէի իջնի։ Ես փոսում եմ։ Հա, բայց ուզում ես ուրիշ հետ ամուսնանաս, հա։
Ժորիկ մրսում է, թող գնան տուն, քանի մաման էլ չի առնացել։ Հլը մի լոպ։ Այ, տաքսին կանգնած։ Արի գնանք, մի կրուկ ֆրանկ, այդ ընթացքում կխոսանք, կմորոշենք, հասկանանք, ես մեր վերջնա թե հնարավորություն ունենք։ Բայց սենց գիշեր անցավ։ Հա, բայց ի՞նչ ա եղել որ Ժորիկ, այ թմբլ, ամեն էտ էական չի, այ ցավտանը։ Կարևորը մեր զգացմունքն է, մենք պետք է փրկենք, չէ՞։ Ժորիկ, մի խոսալով, ի՞նչ պիտի փրկենք։ Վա, ես ի՞նչ ես ասում։ Մարդիկ մի խոսքով աշխարհն են փրկում, զգացմունք են փրկում, սերն ի՞նչ որ չփրկեն, ախր մի խոսքով կարաս ճակատագիրը մի անգամից փոխես։ Այ մարտես ինչ բանա, շոկա լինում, չեն կարողանում քնել։ Ցուրտա լինում, էլի չեն կարողանում։ Քյոսանինը ձմեռան գիշանոցը թանի, օկտո քնի, էլի միլիոնատուն ես։ Դրանք դրել եմ Լիլիայի պահարանում, հա։ Ով չէ, ես սրա հավեսը չունեմ, որ սա զարթնեց, հետս կռիվ դեավի կանի մինչև լույս, կաս ինչի քունս փախցրիր, դրա համար ավելավա մրսեմ, սարեմ, սատկեմ, քան թե Լիլիայի վերանը վրեց բացել տամ, հա։ Մամ, տարետ, ոչ մի բան չեմ ուզում ուտել։ Պալես, այդպես չի կարելի, դու տենց կհյուցվես, դու պետք է լավ հաց ուտես, ափակին վես։ Ոչ ուտ ոտքի կանգնես, իսկ դիմոտն այս տպավորությունը, որ դու ուզում ես շատ երկար այդպես մնաս։ Մամ, ինչ ես գլխիս լոլո կարդում, ասում եմ վերցրու, էտ ու գնաս տեղից։ Ինչ ա ուզած, այդ չեմ հասկանում։ Ամբողջ օր մեր վրա բղավում ես, մունաթ ես գալի, ինչ ա եղել, Ստյոպ։ Բա ինչ ես ուզում, մամ։ Ուզում ես, որ ես վիճակից հրճվեմ։ Ստյոպ, դու ոչ առաջինն ես, ոչ էլ վերջինն ես այդ կարգավիճակում հայտնվում, բայց ուրիշները ամեն ինչ անում են, պայքարում են, որպեսզի շուտ ոտքի կանգնել, իսկ դու հանձնվում ես։ Խորս արև, այն անբրեական կնիկս որոշ տեղ էր, մի հարցով լավ էր, մամ, գոնե այսքան չէր խոսում։ Քեզ Սյուզին հաճելի է, որովհետև դու իրան սիրում ես։ Մամ, կարող ա ուզում ես ինքնասպանել նա։ Չնայես չեմ էլ կարա։ Ֆելիքսից պետք չի օգնություն ակնկալել, ես մենակ էլ կարող եմ գնալ Հայկոյին տեսնելու։ Ալո, Սյուզի ջան, Սյուզի, զանգել եմ քեզ, որովհետև զգում եմ, որ Ստյոպ առանց քեզ չի կարող, դու իրան պետք ես։ Եթե իմ կարիքը ունենար, ինձ ու Հայկոյին դուրս չէր անի։ Սյուզի, հավատա, ինքը մի այլ բան զգում ա, մի այլ բան անում ա, իրականում ինքը քո կարիքն ունի, շատ էլ որ նա դա չի խոստովանում։ Իսկ ես ինչ կարող եմ անել։ Վերադարձի իր մոտ, ինքը դա շատ ա ուզում, բայց չի արտահայտվում։ Լավ, կգամ։ Մի այլ բան զգում, մի այլ բան անում ա, ճիշտ որ ինպես։ Երեխայ, տեսակ, Էլենը ողջ գիշեր չեկավ։ Աշկի Սևան ճիշտ էր ասում, որ կարողա գիշերը կորել են։ Լավ է, բայց ի՞նչ գիշեր իրար հետ կորել։ Երեխեք,
Էդ ի՞նչ եք ձեզ ու ձեզ խոսում ուրախանում, ասեք մենք էլ իմանանք։ Չէ, ուղղակի երեկվա ձեր կռվից հետո Էլենը տենց է չի եկել։ Ոչ, չի եկել, այսինքն։ Հա, չի եկել։ Էհ, բա ուր գար, նենա եղբայրիկս երևի ամբողջ գիշեր զբաղեցրել է։ Յա, բանի հատ ասեք իմանանք ինչ ա եղել, ոնց ա եղել, սկզբից մինչև վերջ պատմեք։ Բայց լավ, դու ոնց ես։ Այմարդ, ես հեջ, կարևորը Էլենն ա, պատմեք իմանանք ինչ ա եղել։ Դե եղբայրիկս իմացավ, որ Էլենը անտառում կորել մոլորվել ա, վազեց օգնության ու տենց երևի ողջ գիշեր իրար օգնեցին։ Մարլուզես, բարյախորժեք։ Սևո գարսես գնանք ծխելու։ Ոպե լավ ծխել եմ, ու նոր եմ ծխել, թվեք հացուտ եմ մի քիչ։ Դա, ասում են էլի, դիմակը նենց բանա, որ մի օր հաստատ կպատրվի։ Ճիշտ են ասում պաստորեն։ Ահա և նորապսակները։ Լավ է, կգեսել ուզում եի որոնողական աշխատանքներ սկսեի։ Հարկավոր չի։ Դե լավ, եկեք հաց ուտենք։ Չէ, երեխիկ ջան, դուք անուշար եք, մեզ էլ կներեք, մենք երևի վերադառնանք։ Էի, բա ես։ Դե մենք գնում ենք, եթե ուզում ես կարող գալ։ Իհարկե գալիս եմ, մնում եմ ստեղ, ինչ անեմ։ Պետքա պարտադիր մի բան լիներ, չէ։ Չէ, երեխեք, ես ուղղակի տանը խնդիրներ ունեմ, շուտ պետքա տուն հասնեմ։ Թե չէ, ամեն ինչ լավ էր։ Եվա, եթե գալիս ես, արագացրու իրերդ հավաքիմ, ես արդեն տաքսի եմ կանչում։ Պաստորեն, սենց էլ ալնում։ Լավ գոր, արեգենակ ծխենք, ծխսիրեց։ Գնացինք Սև, ոստեն շուր ճնշող բանկը ապե։ Հետո երեխեք, հո անտարում շատ չվախեցակ։ Լավ երեխեք, առայժմ, կհանդիպենք լսարանում։ Հաջողություն։ Եթե իհարկե հասնեք լսարան։ Մեր բերանը թխերով բաց։ Լսի, չէ, ես ուղակի նկատի ունեմ, որ մի գուցե այստեղից հետո մի անգամից զակս գնան, ով գիտի։ Ինչը հետս կատարվում, սաղ վրես ազդում են, դաժե ես, այսենց նայմ եմ վրես ու ես ին վրա ազդում եմ, հնարա կարողը գժվում եմ, չնեց ով լիներ իմ տեղը չեր գժվի, ռս ծյոպը ուր ես կայլասկեն ուր, արդու ես սրնց սաղի, բժիշկի ինձ ասեց, որ ես պտի մի շապատվ ընթացքում զգամ, ես պտի զգամ, �